Parior sirieli herostati doh, parior sirieli corzinkener, ce se deșarigă, e vai sor patrasteling, șat, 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 spasavat, paratradom seriț mega, vore, hozi matnerne. Aio, ai sor patrasteling, ribs, hamimuknero, iren, keseluien, e vargeluien, cerot, e da, velat neluien, sos, e mikicelenk, cerotum e pelu, e vunenaluien, halvai, e șat, papuk, hozi matner. Իսկ այսօրով աղտադոմսի համար ասեմ ձեզ մեզ ինչ պետք է։ Ունենք ստեղ մոտավոր 10 հատ բզդիկ կամ նոր ելած կարտոֆիլներ, որը գեղեվով ենք օգտագործելու, միան մարացնելու ենք իրենց եւ ավելացնել ենք իրենց վրա աղ, պապրիկա եւ ռոզմարի։ Ստեղ ունենք շաքանակագույն շաքար, ստեղ ունենք գես թեյի գդալ, շատ գծու կամ բղբեղի փաթիլներ կարող ենք սել, ստեղ ունենք 1 ճաշի գդալ բարբեկյու սոս, ստեղ ունենք ցիտաբտրից հետ, որ օգտագործել ենք մի տեթև սոսին, ստեղ ունենք սմոկ, այս սմոկ սոսը շատ հանրաճանոթ սոս է, որը օգտագործում ենք ընդառաջ գրիլի եւ խորոված ուտելիքների միսի, ինքը շատ լավ համատալիս ծխեցրած, այս անշուշտ կարող եք գտնել primestore.gm-ից, ստեղ ունենք սխտորի փոշի, ստեղ ունենք պապրիկա, օգտագործել ենք միրաթորքի խոզի մատները, դուք էլ կարող եք գտնել primestore.gm-ից, կպատվիրեք եւ ինձ նման կպատրաստեք։ Ինչ ենք անում, ամենեն առաջ երևի հանում ենք միսը կամ ոսկորով միսը, դե ինձ սիրելիներս, արդեն մեր խոզի մատները սպասում ամեզ, ես ուզում եմ ցերնոցները սպատրաստեմ, որպեսի այդ համեմունքը, որ խառնելու ենք, որ իրավրա ենք կսելու, այդի ցերնոցով իրավրա կսեմ, ամենեն առաջ ավելացում եմ շաքարը, հետո ավելացնում եմ գուդու պատինները, հետո ավելացնելու եմ աղը, աղը ավելացնում եմ մոտավոր կես թեյի գդալ, բղբեղը ավելացնելու եմ քառորդ թեյի գդալ, 2 թեյի գդալ կամ գդալ սխտորի փոշի, 2 թեյի գդալ պապրիկա, բայց սմոկտ պապրիկա, այսինքն ծխեցրած պապրիկա, մի քիչ եմ տնում, որովհետև շատ եմ սիրում, ահա, մի տեթև խառնում եմ, վերցնում եմ ցերնոցս, արդեն իմիջալոց մենք մեր ճերոցը պատրաստել ենք 200 աստիճանի վրա, եփելու ենք 1 ժամ, հետո ավելացնելու ենք սոսը եւ մի 10 րոպե էլ բրոյլ ենք անելու կամ իրան կարմրացնելու ենք, ուրեմն այսպես համեմունքը պետքա մատների վրա տեղադրեմ, այսպես ես տնում եմ, հետո կարող ենք այսպես թեպիներս իրան հրել, շատ կարևոր է, որ աղը շաքարը լինի, շատ կարևոր է, որ սխտորի փոշին լինի, որովհետև այս ամենը իրար հետ միքս եղած շատ համովություն ա տալիս այն միսին, ռիբս պատրաստելը դունը շատ հեշտ է, դե գիտեք ամերիկյան է ծակումը, բայց համայն աշխարհը ուտում է այդ ռիբսից, մանավանդ Հայաստանում, Հայաստանում շատ են սիրում, դե ինձ սիրելիներս, արդեն պատրաստ է, մի թեթև ցիտաբտրից հետ եմ ուզում տնեմ իրա ներքևը եւ իրան ուղարկենք չերոց, միջև ինքը սկսի եփվել, մենք արդեն կարտոֆիլը կպատրաստենք, ցիտայով մի տեսակ այսպես եմ անում եւ ինչ եմ անում, մի փոքր թողել եմ այս համեմունքից, ներքևն եմ տնելու եւ այսպես սկսելու եմ եւ տարածելու եմ իրա ներքևը, եւ ատրելու ենք, ուպս, մենք կարող ենք մեր ռիբսը կամ խոզի մատները ուղարկենք չերոց եւ շարունակենք, մնացինք, դե ինձ սիրելիներս, արդեն ռիբսը կամ խոզի մատները ուղարկել ենք չերոց, հիմա կարտոֆիլն ենք պատրաստելու, այստեղ մի գդալ իմ համեմունքից ավելացում եմ մեր սոսի վրա, այս սոսի մեջը արդեն կար բարբեկյու սոս, որի վրա ավելացնելու ենք հիմա սմոքը կամ ձուխը, մոտավոր այսքան ենք ավելացնել, ահա, այսինքն մի կամ 2 մաքսիմում ճաշի գդալ, հոդը, այս ստեղ եմ թողելու, հետո կխառնեմ եւ ռիբսը պատրաստելա մոտավոր կփերենք, իրա վրա կքսենք եւ մոտավոր 10-15 րոպե էլ դենց կեփենք, ուզում եմ կարտոֆիլները, որովհետեւ իրենք մաքուր եւ նոր ելած կարտոֆիլներ են, այսպես 4 մասի բաժանել, նույնիսկ կարող եք ավելի փոքր քարագուսիների, դե շատ է լինում, որ ռիբսի հետ ավելի քարագուսի կարտոֆիլներ են մատուցում, բայց մենք օրինակ մեր տանը սիրում ենք այսպես,
Amemart ինչպես հանգիստ է, այսպես կնե։ Հիմա արդեն համեմունքները կավելացնենք եւ իրենը չերոց կուղարկենք։ Ինչն է լավը, գիտեք, որ ռիբզը եպած ժամանակ դուք կարող եք ցեր կարտոֆիլները միևնույն ժամանակ եպել եւ ունենալ վերջը full meal, այսինքն ընդհանուր ցեր խոզիմատները եւ հետը side dish կամ կարտոֆիլ։ Բերում ենք մի հատ այսպիսի Pyrex-ի երևի ասենք կամ չերոցի աման, ավելացնում ենք մեր կարտոֆիլները, ամենեն առաջ ավելացնում ենք ցիտաբտղի ցետ, հետո ավելացնում ենք աղ, մի թեթև կարմիր բողբեղ, մի թեթև սև բողբեղ և պապրիկա, ամենավերջում էր ռոզմերի։ Սկսեցինք ամենեն առաջ մի թեթև ցիտաբտղի ցետ, հեսա խառնելու ենք, մի թեթև աղ, այս կարտոֆիլի ընդհանրապես շատ մարդ շատ գծու է անում, դե դուք հանգստից նայեք, եթե ձեր դանը գծու չեն ուտում, դուք կարող եք այդքան էլ գծու չունենաք։ Այս դրեցից խեցրած smoked paprika-ն, դնում եմ rosemary-ն եւ սև բողբեղ շատ թեթև, ինչի, որպեսզի քույնը չմկացնենք կարտոֆիլին։ Մի հատ խառնում ենք։ Ես սիրում եմ ընդհանրապես մի ապսեյում պատրաստվող ուտելիքներ, որովհետև իրենք հեշտ են, ամեն համեմունքները ավելացում ես եւ ուղարկում ես չրոց։ Արդեն երևում է, որ ինչքան համով է լինելու։ Ես էլ գիտեմ։ Դե ի՞նչ, տանենք չրոց։ Միևնույն ադելեն գնայինք մեր ռիբզը, որտեղ է հասել։ Տես, ինչ լավ եփում է։ Ինչ սիրելիներս, գնանք բերենք ռիբզը, որպեսի սալսան կամ սոս ավելացնենք իր վրա, հետ դնենք 2-3 րոպե ու վերջ։ Գնացինք։ Վաու։ Վաու, վաու, վաու։ Հələ մի հատ նայ։ Արդեն մենք կարող ենք սենցել ուտել, բայց չենք ուտելու, որովհետև մենք սիրում ենք perfection, սենց սկսելու ենք։ Դուք երևակայում եք, ինչ ենք ուտելու մենք մի քիչ հետո։ Դուք երևակայում եք եւ պատկերացում եք իմ ընտանիքի անդամները ինչքան ուրախ են մնալու այսօր, իմ ընկերները։ Դուք էլ կարող եք պատրաստել, տենց չէ որ անգարելի բան է։ Տենք, տանենք փուր, մի 2-3 րոպե, բրոյլի վրա ենք դնելու, այսինքն խորովելու ենք եւ հետ ենք բերելու։ Գնացինք։ Հիմա մեր խենթանալի ռիբզը պատրաստ է։ Ուզում եմ մեր ռիբզը այս տախտակի վրա ավելացնեմ եւ դուք ավելի մոտիկից տեսնեք այս հրաշքը։ Վաու։ Եվ կտրատենք։ Վաու։ Վաու։ Ովքեր որ պիտի պատրաստեն այսօր, անպայման ինձ կգրեն։ Ոնց է հավանել եք, չեք հավանած իմ պաղատրադոմսը։ Ոնց է ստացվել ձեր մոտ եւ այլն։ Յամի։ Դե կդրադեցինք, բերում ենք այսպիսի աման։ Եվ գնում ենք բերելու կարտոֆիլը։ Վաու։ Ահա մեր կարտոֆիլներն են պատրաստ եւ կարող ենք մատուցման ապսե ուղարկել։ Ուզում եմ այսպես կարտոֆիլները տնեմ։ Եվ ռիբզերը։ Դենց եմ ուզում անեմ, որ մեջերը Երևան։ Յամի։ Այսօր Ալեքսը շատ է ուրախանալ։ Շատ է սիրում ռիբս։ Միջատ աղջիկներս էլ են սիրում իմ միջայլոց։ Մարավանդ Էմին։ Ես էլ ուղագի տնում եմ, որպեսի քույն ունենանք։
Aha, unenk mi hat takavoragan utelik vore amendun găsire, amendun garoga patrasti. De în sirelineres, aha patrastel în care sunt rips, hozimatner, cartofilov, pură, vore șat heșta patrastu, miat harnumeng, tunumeng, moranumeng, hedo, mitetev, avelat sumeng, iraburai sosă, iev, micicelenk tunum, broiler în canum, mai sunt că horovumeng, uverci, unenk, arten, rips. Dișcea așa rani pies, e un bicicele avai. Ce spare, hoja că e mahtum, am baiman că patrastec. Spasmăm serar să cancnerim.